Ինձ մոտ այնպիսի մի կարծիք կա, ոնց որ մեր ընդդիմությունը այլ մոլորակային էլ լինեն, որտեղ աշխարհում այնպիսի ընթացք կա, լավ տեսնում ենք, թե տարածաշրջանում ինչ է կատարվում, համաշխարհային հարթակներում երկրների խնդիրները որոնք են, պատերազմական երկրներ, տնտեսական պայքար, տնտեսական խնդիրներ։ Այս ամեն ինչը չհասկանալով, խաղաղությունը ի՞նչ է։ Խաղաղությունը ամեն ինչի հիմքն է։ Խաղաղությունը նրա համար է, որպեսզի դու կարողանաս քո երկրում բարեկեցություն ապահովես, կարողանաս քո հասարակությանը արժանի կենցաղ ապահովես, արժանի կյանք ապահովես։ Հիմա մեզանից ի՞նչ են ուզում։ Այդ երբ են այդ կուսակցությունները կարևորվել։ Կարևորվել են այն ժամանակ, երբ որ Հայաստանում վիճակը ծանր է եղել, մինչև անգամ սնունդ չի եղել, ավելի են կարևորվել, երբ որ պատերազմ ա եղել, ավելի են կարևորվել, զբաղված են եղել անօրինական գործունեությամբ, անօրինական ինչ-որ հարցեր լուծելով։